Հոկտեմբերի 1-ին Իրանը մասշտաբային հրթիռային հարձակում իրականացրեց Իսրայելի դեմ։ Իսրայելը խոստանում է անհետաձգելի պատասխան տալ տարածաշրջանի մասշտաբով։ Իրանի գործողություններին արձագանքելով Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն իր երկրի վրա հարձակումն անվանել է մեծ սխալ և ասել, որ Թեհրանը կվճարի դրա համար։ Նեթանյահուն ընդգծել է. «Մենք հավատարիմ ենք մնալու մեր սահմանած կանոնին, ով հարձակվում է մեզ վրա, մենք հարձակվում ենք նրա վրա»։ Իրանի գործողություններին արձագանքել է ԱՄՆ-ն, կոչանելով Իրանին դադարեցնել հետագա ցանկացած հարձակում։ Պենտագոնն ընդգծել է, որ ԱՄՆ-ն երբեք չի վարանի Իսրայելին պաշտպանելու հարցում։ Ի պատասխան ԱՄՆ-ի հայտարարություններին Իրանը նշել է, որ Իսրայելի դեմ կատարած գործողությունը կայունացնող միջոց էր։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբաս Արախչին հայտարարել է, որ մտադիր չեն շարունակել գործողություններն, ընդգծելով, որ այս քայլը կարող է վերականգնել աշխարհակաղակական զսպումը տարածաշրջանում։